Բարի օր, հարգելի գործընկերներ, այսօր մեդիա կենտրոնում պատերազմի և խաղաղության լուսաբանման ինստիտուտի Հայաստանյան գրասենյակի և հանրային լրագրության ակումբի մեդիա կենտրոն նախագծի նախաձեռնությամբ կանցկացվի քննարկում, ինչ հետևանքներ կունենա Հայաստանի և Ադրբեջանի փախստականների գործերով միեդի վճիռը։ Ես ներկայացնեմ մեր բանախոսներին այսօրվա մեր քննարկման Լարիսա Ալավերդյան, ընդդեմ իրավական կամայականությունների ՀԿ-ի նախագահ, մարդու իրավունքների գործադիր տնօրեն, ներեցեք, և մարդու իրավունքների նախկին պաշտպան և առաջին պաշտպան և Վլադիմիր Սարգսյանը, Մինաս Սարգսյանի որդին։ Մինչ քննարկմանը անցնելը ես հիշեցնեմ մեր գործընկերներին, որ Մարդու իրավունքների Եվրոպական դատարանը հունիսի 16-ին, այս տարվա հունիսի 16-ին բավարարել է Մինաս Սարգսյանի հայցնդեմ Ադրբեջանի և Էլխան Չիրագովի և այլոց հայցնդեմ Հայաստանի, առաջարկելով երկու երկրների կառավարություններին մեկ տարվա ընթացքում մշակել մի մեխանիզմ, որի օգնությամբ Ղարաբաղյան պատերազմի հետևանքով ունեցած այս անձիկ կարողանան փոխհատուցում ստանալ և վերականգնել իրենց սեփականության իրավունքը։ Այսպիսով անցնելով մեր քննարկմանը, տիկին Ալավերդյան, կխնդրեմ նախ և առաջ դուք անդրադառնաք Եվրոպական դատարանի կողմից կայացված այս վճռին, ինչ հետևանքներ կարող է սա ունենալ, ինչպես կարող է գործել և Հայաստանի կառավարությունը ինչպես կարող է փոխհատուցել Ադրբեջանում գտնվող քաղաքացիների սեփականության իրավունքի վերականգնման համար և փոխհատարձաբար Ադրբեջանի կառավարությունը ինչ կարող է անել, խնդրեմ։ Շնորհակալություն, ճիշտն ասած ես հարցը մի քիչ ուրիշ ձևի կդնեմ, ոչ թե ինչպես է փոխհատուցելու, այլ նախ և առաջ ինչ է նշանակում բոլոր պարագաներում, սա ոչ միայն իրավական դաշտ է, այլև քաղաքական դաշտի փաստ է, մենք փաստորեն ունենք դա, իդեպ երկար սպասված, երկար սպասել ենք, որ դիմեն դատարան, պետք է ասեմ, և երկար սպասել ենք, մինչև այդ վճիռը լինի։ Եվ այս առումով այն ԶԼՄ-ներում, մանավանդ Ադրբեջանում արձականքները բացարձակապես համաչափ չեն այս դատարանի վճռին։ Ես դա պետք է սկզբանե ասեմ, ցավոք սրտի այդպես է հենց հարցը դրվել, դե հիմա տեսնենք ոնց տակից դուրս կգաք, այսինքն մտորապես այդպես մեկ, բայց Ադրբեջանը շեշտադրությունը դնում է և այլ բանի վրա, որ տեսեք Հայաստանից են դա պահանջում։ Հիմա ես փոքրինչ փորձեմ բացատրեմ, հարցն այն է, որ այն, որ Մինասյանը տվել է լուսահոգի, տվել է ընդդեմ Ադրբեջանին, դա ընդհանրապես, կներեք Սարգսյանը, հազար ներողություն Մինաս Սարգսյանը, տվել է ընդդեմ Ադրբեջանին, դա որևէ մեկի մոտ չի առաջացնում հարց, այլ այն, որ Ճրագովը տվել է ընդդեմ Հայաստանի, դա հարցեր է առաջացրել, և այս առումով շատ հետաքրքիր է, թե ինչ է տալիս Միեդը իրապես դրան անդրադարձել է, կարող ենք այսօր ասել, որ ավելի լավ վիճակում ենք միջև անգամ պատասխանի հարցով, որովհետև և Եվրոպայի խորհրդի ԵԽԽՎ-ում փաստորեն հարցեր բարձրացվեցին, մասնավորապես ոգևորված, ինչ եմ ասում համաչափ չէ, ոգևորված այս որոշումից, պնդում էին, որ գրեն, որ Հայաստանը օկուպացրել է Լեռնային Ղարաբաղի Հանրապետության ինքնավար մարզի և մնացած շրջանների այդ, բայց գիտեք, որ դա չի մտել ու չի կարող մտնել, անգամ եթե գնեն բոլորին և բոլորին փաթաթեն ադրբեջանական գորգերի մեջ, մեկ է, դա չի ստացվելու, ինչու։ Հարցն այն է, որ այսօր Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունը միակը չի, որ ճանաչված չէ։ Եթե բացեք միջև անգամ Վիկիպեդիան, դուք կտեսնեք, որ չճանաչված, մասնակից ճանաչված կամ պայքարող հարյուրից ավել սուբյեկտներ են հիմա այսօր աշխարհով մեկ։ Եվ դա նշանակում է, որ դա նոր իրողություն է, նոր տեսակ է, և դրա համար վերցնել և ԵԽԽՎ-ն վերցնել իր վրա և ասի, որ Հայաստանի կողմից օկուպացված է, դա հնարավոր չի։ Երկրորդ խնդիրը նաև, որ ինչու Հայաստանի դեմ, Հայաստանը փորձել է հստակեցնել, որ դա ամենևին ինքը չէ, ինչու, դե որովհետև Միեդը գործ ունի միայն ճանաչված պետությունների հետ, նա պետք էր կամ, ես դա պետք է հնչեցնեմ, կամ պետք էր Ճրագովի բողոքը ընդդեմ Ադրբեջանի լիներ, կամ պետք է ընդդեմ Հայաստանի լիներ,
Այսինքն այն գաղափարախոսության մեջ, այն տրամաբանության մեջ, որ ես ասում եմ։ Ինչու եմ ասում, պետք է ընդդեմ Ադրբեջանի լինել։ Դա զուտ տրամաբանական, այնպես սոֆիստական մի բան չի։ Հարցն այն է, որ հայկական կողմի փորձագետները, այդ թվում և ես, կարող ենք հստակ ապացուցել, որ այն ինչ որ տեղի ունեցել ճրագվի տան հետ, բնակարանի և այլոց, դա հենց պատասխանատվությունը կրում է Ադրբեջանը, և ընդհանուր առմամբ իմ մոտ զարմանքի առաջանում, ինչու չեն սկզբից պահանջել, որ ինքը դատի տա, թե կուզ իր կորուսների համար ադրբեջանական դատարաններին դիմի, այն որ Սարգսյանը չի կարող դիմել ադրբեջանականին, դա հասկանալի է, բայց ճրագը կարող էր ապրելով այնտեղ, ինչու Սարգսյանը պետք է Հայաստանի կողմին չտար, որևէտև մինչ այսօր մենք չունենք որևէ թիվ, որ որևէ մեկը տուժել է Լաչինում, ինչու, որևէտև Լաչինի բնակչությունը, այդ թվում և ճրագը մասնակցել են շրջափակման մեջ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության, նրանք ընտանիքներով անգամ այսպես անչափահաս երեխաներով նստում էին ճանապարհներին, թույլ չէին տալիս անցնեն միջև անգամ սննդով բեռնված մեքենաները և այլն, և երկրորդը Լաչինում խաղաղ բնակչության որևէ վնաս չի հասցվել, որևհետև երբ որ արդեն տեսել են, որ հայկական կողմը բացում է այդ ճանապարհը, նրանք ուղղակի լքել դուրս են եկել, և այն ռմբակոծումները և այլն, այո, տուժել են շենքերը, բայց ոչ մարդիկ, այսինքն հայկական կողմը ունի այդպիսի բացատրություն, միեդը չի ընդունել դա, ասել է, մենք գիտենք, որ դուք օգնել եք Լեռնային Ղարաբաղի Հանրապետության կամ Լեռնային Ղարաբաղի հայկական ուժերին, արդյոք օգնել ենք, այո, հիմա բոլորը փորձում են ապացուցել, որ Հայաստան Լեռնային Ղարաբաղ հարաբերացությունը գրեթե նույնն են, ինչպես օրինակ է համար Ռուսաստան և արևելյան Ուկրաինա, կա բոլորովին այլ լեզու, որը չի կիրառվել ճիշտ ասած դիվանագիտական հարթակներում, որն է դա, այդ ինչու, երբ որ մի Ամերիկայի Միացյալ Նահանգների քաղաքացուն վտանգ է սպառնում, կարելի է օվկիանոսը կտրել և հասնել ընդեղ նրա փրկության, այն որ հայկական բնակչությունը եղել է եղերնի վտանգի ներքո, ենթարկվել է այդ թե շրջափակման, թե եղերնագործության, միջև անգամ մենք ասում ենք, որ ցեղասպանական ակտեր են տեղի ունեցել, դա ևս կա բավականին հստակ փաթեթ դրա ապացուցման։ Ավելին, օրինակ այսօրվա պետքարտուղար Քերիի ստորագրությամբ, գումարածի երեք այլ սենատորների ստորագրությամբ, կա կոչ Սովետական Միության, որ ինչ է տեղի ունենում, հայերի կոտորած է նորից տեղի ունենում Ադրբեջանի կողմից, և Սովետական Միության դիմում են, հորդորում են, որ պաշտպանեն հայության իրավունքները, այսինքն կա այլ լեզու, այլ հարթակ, որի վրա այդ գործողությունները դիտարկվում են, դրա համար այն, որ ինչ գրվել է, որ դրանք զբաղեցված են այդ տարածքները և այլն, դրանից չի բխում, որ Հայաստանը այ ինչպես ասում են օկուպացվել է, այսինքն մեր լեզվով ասած, այսինքն այստեղ մեջ դա չի նշվում, դա չի նշվում, դա խնդիրը դա է, այսինքն մենք ես համոզված եմ, որ մենք ինչքան էլ տարիներ կորցրած լինի պետական, դիվանագիտական և քաղաքական, պաշտոնական, քաղաքական միտքը, մեկ է, երբեք ուշ չի, այն նյութը, այն կոնցեպտը, այն հայեցակարգը, որը որ կազմվել է փորձագետների կողմից, անպայման դա պետք է վերհանվի, դա այն մասով, որը վերաբերվում է ինչու Հայաստան և այլն, և երկրորդը, իսկ կներեք վերջացնեմ, հարցերի համար հնարավորություն կտանք առանձին հարցեր ուղարկել։ Եվ երկրորդը, արդյոք այդպիսի դեպքեր եղել են, այո, շատ լավ չի, բայց պետք է օրինակը բերեմ, դա Հյուսիսային Կիպրոսն է, Հյուսիսային Կիպրոսի դեպքում մենք փաստորեն գիտենք մի բան, որ Հյուսիսային Կիպրոսը, ասենք թուրքական մասը, ներգրավվել է
այն գործընթացների մեջ, որոնք վերաբերվում են լինի դա կոմպենսացիա, լինի դա այլ հարցեր։ Այսինքն այսպիսի գործընթացը մասնակիորեն թույլ է տալիս ներգրավել Լեռնային Ղարաբաղի Հանրապետության պաշտոնական բոլոր օղակները այս հարցի առնվազը որևէ իր առումով լուծման։ Եվ վերջինը, ես համոզված եմ, ոչ թե մենք պետք է մտածենք ում, ինչքան, ով պետք է դիմի, ինչ պետք է անի և նախադեպային ինչպես պետք է լինի, այլ մենք պետք է հստակեցնենք, էլի փորձագիտական վաղուցվադեր հաշվարկներ կար, որով ապացուցվում է, որ հայերը Ադրբեջանում թողել են ավելի շատ լինի գույքային, լինի ոչ գույքային արժեքներ, քան ադրբեջանցները ներառյալ Հայաստան, Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզ, այդ բոլոր տարածաշրջանները, որոնք որ ազատագրվել են 70 տարի բռնակցված լինելուց հետո։ Բայց ինչ հետազոտության հիման վրա է դատիկ։ Դա արվել է ադրբեջանական վիճակագրական տվյալների վրա։ Ձեր խոնարհծառան այդ ժամանակ եղել է գլխավոր փորձագետ եմ եղել Գերագույն խորհրդի, և երբ որ տրվել է մի այդպես հարց է բարձրացվել ԵԱՀԿ-ի շրջանակներում, ես որպես այդպիսին պատրաստել եմ այդ նյութը, որտեղ հստակ գրված է օրինակի համար այդ նույն չարաբաստի 20%-ը։ Մենք փաստորեն հստակեցրել ենք, որ այն ինչ որ նկատի ուներ Ադրբեջանը այդ ժամանակ, ես ոչ թե ասում եմ օկուպացված է, թե ոչ, ուղղակի ինչ է ինքը նկատի ունեցել, եթե անգամ Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզի տարածքն էլ միացնես, եթե խոսում ենք ադրբեջանական պաշտոնական լեզվով, ապա պետք է մենք ևս մի 7 շրջան ազատագրեինք, որ դառնար 20%-ը, դրա մասին գրել են շատ-շատ անգամ, և մյուսներն էլ, այսինքն մենք ունենք բավականին մի պատեհ, այսպեսի մի առիթ, որտեղ մենք բարձրացնենք գոնե այդ բոլոր խնդիրները և վերջապես հստակեցնենք, ինչ է պահանջում ադրբեջանական կողմը, այդ անձի վերադարձը գույքային կամ այլ կոմպենսացիա նյութական, և այս առումով արդյոք մենք չպետք է վերջապես կազմեն մի այնպիսի խումբ, որը քննարկի ով ինչ պատճառով թողել է, և որն է ավելի մեծ այդ գումարայինը կամ որն է քիչ։ Ես կարծում եմ այստեղ կա մի բյուրավոր, այսպես մի մեծ փունչ հարցերի, որը մենք պետք է լուծենք, և ուղղակի եզրափակիչ խոսքում պետք է շնորհակալություն հայտնեմ Սարգսյանին, Լուսահոգի, որ արել են այդ գործը, այն բոլոր իրավաբաններին, որոնք օգնել են իրենց այդ հարցը ձևակերպման մեջ։ Շատ լավ, ինչ պարոն Սարգսյան խոսք տալը պարզապես ճշտող հարց, Տիկին Ալավերդյան, նշեցիք հանձնախումբ ստեղծվի, այսինքն միջպետական թե միջազգային հանձնախումբ, ինչ մասնագետներից, որ երկրների հանդեպ։ Եվ առաջ պետք է դա ազգային մակարդակով ստեղծվի, կրկնում եմ, որովհետև անգամ մեր երկու պետությունների շրջանակներում դեռ չկա այդպիսի փորձագիտական խումբ, որի եզրակացությունները ծառայեն մեր իշխանությունների համար որպես հիմք։ Այսինքն այստեղ խնդիրը դա է, նոր արդեն արձականքելով կամ պատասխանելով մի ԵԴ-ի այդ վճռին, կարելի է խոսել արդեն միջազգային կամ միջպետական կամ խառը մի հանձնաժողովի մասին։ Ահա, շատ լավ, շնորհակալ եմ։ Պարոն Սարգսյան, կխնդրեմ ներկայացնեք ձեր ընտանիքի պատմությունը, կոնկրետ այս վճիրը ինչ կարևորություն ունի ձեզ համար, և երբ էիք դիմել այս գործով։ Նախ շնորհակալություն եմ հայտնում հրավերի համար, հետո պատասխանեմ հարցերին։ Մենք հայրիս գյուղացի աշխատել է դպրոցում, Գյուլիստան գյուղում, մայրիս էլ, մենք ծնվել ենք Գյուլիստանում, հետո 92 թվին բռնիկ կարգով տեղը հանել են Հայաստան, մենք եկել ենք Հայաստան, այսինքն ես մինչև դա եմ եկել, այդ պատերազմն եմ եկել, շուտ եմ եկել ես։ Կարող եք ներկայացնել, ինչ ունեցվածք եք ենտեղ թողել, ինչ կորուստներ եք դուք ունեցել, որ հետո դիմել եք արդեն մարդու իրավունքների եվրոպական դատարան։ Հայրս միշտ երազում էր հետ գնալ գյուղը, ուզում էր պայքարացնել,
իսկ գյուղը մասին գյուղ ունեցել ենք, ոնց որ մեր գյուղը բոլոր ժողովուրդն են ունեցել, տուն, անասուն, այգի, ամբողջ միայն մենք չենք ունեցել, ամբողջ գյուղը կովը ունեցել, ոչխարը ունեցել, խոզ, այծ, դե բնական հավերել կա։ Ու պատերազմից հետո եղբայրսն ու պատերազմը զոհվեց, հետ 92 թվին սեկտեմբերի 29-ին։ Իսկ այս հարցը, ես չգիտեմ Ղարաբաղի հարցում կնպաստի թե չէ, բայց գտնում ինչ որտեղ իրատեղ կգտնի։ Ես ձեր մեկնաբանեմ, ունենք վեդրոյի մեջ լիքը ջուրը, ցանկացած կաթելիկը կարող ավելացնի։ Պաստոր, այս վճիռը, որ եղավ 10 տարի անց ձեր դիմելուց… 2000-ից թվին ենք դիմել, 10 տարի։ Ներեցեք բարձրախոսով կխնդրեմ, հա, հարցերը ուղեք և ներկանեք, բայց թույլ տանք վերջացնի, հետո հարցերը կուղեք։ Խնդրեմ, 2006 թվականին եք պաստորեն դիմել և 10 տարի անց եղել է վճիռը, ինչպես եք պատկերացնում փոխհատուցումը, ինչպես կարող է լինել և դուք ինչպես եք ցանկանում, որ… Ճիշտ ասած, փոխհատուցումը չեմ պատկերացնում, մեզ համար ուրախալին նաև, որ մենք մի հատ հաղթանակ ունեցինք Ադրբեջանին, ինդեմս Ադրբեջանին, ուինակ շատ դժգոհ են, ես որ համակարգչի մեջ մի հատ հոդվածքան դեր նայեցի, չեմ անում նայելիք, թե չեմ, մի հատ Ադրբեջան ցիա գրել, պրեզիդենտ Ադրբեջանն է դավոլ են Գյուլիստանի Սարգսյաններից, այդ ինքը ուրախալի լուրակ մեզ համար, ասենք հետևել հարցը։ Եվ պաստորեն սա նախադեպային է, առաջինը դուք եք, որ նման դատավճիռ է եղել, բավարարել է ձեր հայցը, ինչ է կարծում կան այլ մարդիկ, ովքեր ձեր օրինակին հետևելով… Իհարկե կան, դիմումներ կան, դիմումներ կան, մոտ 600-ը Հայաստանից արդեն ուղարկված է, մոտորապես չոր, այդպես է գրված, որ ընդհանուր արմամ մի է դստացել է 1000-ից ավել դիմումներ, ես գոնե երկու կողմից միասին, այո, այսինքն այդ դիմումները կան, բայց խնդիր է ստեղ հենց այլ է, որ արդեն այդ որոշում ունենալուց հետո, անգամ պետք չի բոլոր մնացածները դիմեն մի հետ, դա արդեն իրանք կարող են իրենց ազգային այդ բոլոր ազգաներում հարցերը լուծեն, այսինքն արդեն ազգային ազգանը կարող է այդ խնդիրը լինի ուղակի կամ անուղակի, այդ հարցը պատասխանը տա նույն ձևում։ Շնորհակալ եմ շատ, եթե հավելելու բան կա, խնդրեմ։ Ես կուզենայի, որ ժողովուրդը մեր միասնական լինել, երբ որ միասնական ես ունեմ պայքարում ես, արդյունքը հասնում ես։ Ըստ պատմության, երբ որ միասնական պայքարել են, հաղթանակի հասել են, երբ որ չեք, հիմա ոնց որ մենք միասնական ենք ես ընթացքում և պետական պետությունը մեր և մեր իրավաբանները, ու արդյունքը կա։ Լավ, շնորհակալ եմ շատ, խնդրեմ լրագրողները հարցեր ունեն, ներկացեք։ 10 տարի առաջ, երբ որ որոշեցիք ձեր ընտանիքով հայց ներկայացնել, այդ կպատմեք ինչ ակնկալիքներ ունեիք, մի խոս առաջի դեպքներ ամեն դեպքում նման բան չեր եղել, ու ասենք ինչ դժվարությունների միջով է կանցել ես ընթացքում, և Տիկին Ալավերդյան, ինչով է պայմանարված, որ այստեղ հայտարարության մեջ հրապարակված հայկական և ադրբեջանական գումարները տարբեր են, այնտեղ 500-600 եվրոյի մոտ էր, հայկական ընտանիքինը 60-70 հազարի, ընտեղ ընտանիքներն են ավելի շատ դիմել, թե ոչ, և եթե ասենք էստեղի հայկական ընտանիքները միանան ու միասնական հայց ներկայացնեն, դա արդյունավետ է ավելի, թե այսպես անհատապես դիմելն է ճիշտ։ Դիմ 2006-ին դիմ տալուց հետո մենք չենք իմանում, որ գործընթացքը այսպես հետևանքները այսպես կլինի։ Հայրս երազմա, որ հետ գնա գյուղը, հիմնական պայքար դա եղ, որ հետ գնանք գյուղը, Գյուլիստանը։ Հիմնական պայքար դա եղել է, հետո արդյունք ուրիշ, բոլորին ուրիշ արդյունք ստացվեց։ Ասա ձեր հարցը շատ պարզ պատասխանել, ով ինչքան փաստաթղթեր է ներկայացրել, կներեք, և այդտեղ գրված է, որ
այսինքն թե հավաստի են մի ԵԴ-ի համար ներկայացված փաստաթղթերը։ Հիմա կարող է պատահի Սարգսյանների ընտանիքի գույքը այդքան արժե, այն մյուսը, քանի որ մեծ գերդաստան է, մի քիչ ավել արժե, մյուսը կնայեն եւ հակառակը կլինի այստեղ զուտ իրավաբանական է ավելին, քան իրավական, ուղղակի իրավական մասը նաե որ պետք է փոխհատուցվի եւ այդ ձևը պետք է պետությունը գտնի, հասկանալով ինչքան դժվար խնդիր է դա և խճճված որոշ առումով։ Դրա համար տվել են 1 տարի, այսինքն այդ տարին իշխանությունները լինի Ադրբեջանը, լինի Հայաստանը, պետք է գտնի այն ձևերը կամ հնարքներ գտնի, որ կամ դա իրականացնի, կամ հարցը դնի մի այլ հարթության վրա, այսինքն վճիրը պետք է պարտադիր կատարվի, այսինքն մեխանիզմի խնդիր է, որը կամ կընդունվի կամ չի ընդունվի մի ԵԴ-ի կողմից, և դա շարունակական։ Գիտեք ոնց է, անհատապես է, ընդհանրապես մի ԵԴ տվյալ դեպքում վերցրել է անհատական, ասենք, դիմումը։ Հիմա կրկնում եմ, ստեղ խնդիրը բոլորեն այլ ձևի է դրված, երբ որ այդ մեխանիզմը 1 տարուց հետո մենք հիմանակ ինչ վիճակի ենք ասել, ես չեմ կարծում, որ 1 տարուց հետո հենց կհասնի այդ պահը, որ գումարները կստանան, կրկնում եմ, դա բավականին երկարատև գործընթաց է լինելու, բայց այստեղ այդ նշանակությունը չունի, որ միասնական կտան, թե առանձին առանձին, որովհետև խնդիրը բոլորովին այլ ձևի է դրված, և մի ԵԴ ընդունում է անձնական այդ բողոքները, ինչը շատ մեծ գործ է դա միջազգային իրավունքի մեջ։ Շատ լավ, եթե կան այլ հարցեր, խնդրեմ։ Գինա Լավերդյան, զարմանալի չէ, որ մի ԵԴ տարակուսներն այսպես չի որոշում, չի կայացրել գումարը վերադարձնելու հարցով, հա, եթե Եվրոպայում այլ կոնֆլիկտներ էլ կան, եթե ասենք բոլոր երկրները, բոլոր փախստականներին այդ գումարները վերադարձնեն, խառնաշփոթ կստացվի, ի՞նչ եք կանխատեսում, այդ գումարի հարցով ի՞նչ է լինելու։ Ես ասեցի, որ եթե վերցնենք օրինակ այն հաշվարկները, որոնք ես արել եմ դեռ 94-96 թվականներին, օրինակի համար շենքերի, շենքային պայմանների համար հայերը թողել են Ադրբեջանում մոտավորապես 1000 տուն և բնակարանից ավելի շատ, քան ադրբեջանցիները Հայաստան, տարածքներ և Լեռնային Ղարաբաղ ավտոնոմ մարզ։ Այսինքն այստեղ կա այդ խնդիրը, որը որ կրկնում եմ, պետք է դա մշակվի։ Դուք ճիշտ եք այն առումով, որ դա հազվագյուտ գործեր են, եթե ասենք թե 1 անձը, որ ապացուցելի է, որ նա լքել է եւ այլն, եւ այդ փոխհատուցումը տան, այո, Եվրոպայի համար բոլորովին նոր ժամանակներ է, միջև անգամ գիտեք Հունգարիան հայտարարել է, որ այլևս չի ընդունելը ոչ մեկին, դա որովհետեւ վերաբերվում է արդեն զանգվածային, կարելի ասել, դա ոչ թե փախուստ է, այլ բնակչության տեղափոխություն խոշոր, օրինակի համար այդպիսի կանխատեսումներ կան, ոչ թե հաշվար կա, որ մինչև 2014 թվականի վերջը փաստորեն փախստականների թիվը 10 տարվա մեջ ավելացել է 37 միլիոնից 59 միլիոն, և եթե շարունակվի այդպես տեմպերով, մանավանդ որ վերջի 1 տարվա ընթացքում 13-14-ը 8 միլիոնով է ավելացել, երբևէ այդպիսի տեմպ չի եղել, այսինքն ժողովուրդների տեղափոխություն է տեղի ունենում, ինչպես ասում են, պիրիսիլենիե նարոդը, և դրա համար շատ դժվար է պատկերացնել, որ կլինի նախադեպ եվրոպական, բայց կրկնում եմ, կա նախադեպ Կիպրոսի, հյուսիսային Կիպրոս, հույները, որոնք որ ապրում են հյուսիսային Կիպրոսում, այդ Թուրքիայի կողմից հստակ օկուպացված, արդեն այդպես է, ոչ թե controlled, ոչ թե վերահսկողության ներքո, այլ օկուպացված տարածքում հույնը կորցրել է իր ունեցվածքը, գույքային, նյութական եւ այլն, եւ կա այդպիսի վճիռներ, որտեղ գրվում է եւ որտեղ կա և մշակվել է, և իրոք վերադարձ է տեղի ունեցել, բայց գումարի, որովհետև այնտեղ խնդիրը, օրինակ ես պետք է անդրադառնամ, այնտեղ խնդիրը ինձ դրվել է, որ ես ապրում եմ հիմա այստեղ, և կոմպենսացրեք իմ կորուստը։ Ինչ ասում է Վլադիմիր Սարգսյան, տեսեք, Գյուլիստանը դա, գիտեք, չէ, թարգմանությամբ նշանակում է Վարդի գյուղ, Վարդի երկիր, Ստան, էլի, որ նախ եւ առաջ, ինչպես օրինակ Մարաղան, ինչպես շատ-շատ այլ գյուղեր, օրինակ Արթիկը Արցախում, այլ Շահումյանի շրջանում,
հարստագույն գյուղերից էին եղել, հարստագույն, այսինքն այդտեղ հենց կենցաղն էլ, կեցվածքն էլ եղել է այն իր բնիկ վայրում, պատմական ընդվորում վայրում բնակվող անձի ինքնազգացողությունը։ Պատահական չէ, որ Գյուլիստանի համար այդքան իրոք ջանքեր է, ես պատկերացնում եմ այդ կարոտը, որը որ ունեցել է և վերադարձ է պահանջում, դա շատ կարևոր է պահանջը, որովհետև դուք գիտեք, որ պաշտոնական թղթերի մեջ միշտ հիշեցվում են, որ ադրբեջանցիների վերադարձը, բազմաթիվ անգամ ասել ենք, որնակ էլի փորձագիտական մակարդակով, բա հայերը ինչի չեն կարող վերադառնալ, անգամ այս նյութի մեջ գրված է, որ Լաչինի շրջանում ապրում էին հայեր 4000-ի մոտ եւ այլն, իսկ փաստաթղթերի մեջ, որոնք վերաբերվում են ադրբեջանական փախստականների վերադարձին, հենց այդպես էլ գրվում էր սկզբից, ադրբեջանական, այսինքն դառնում է պետական, ընկներեք, միջազգային հովանու ներքո էթնիկական զտում ա տեղի ունենալու, ապրում էին այնտեղ բոլոր ազգերը, այդում հայրը, իսկ վերադառնան պետք է հայրը, այնքան որ արդեն Ուորլիկի, այսպես ասած վերջի, անցած տարվա վերջի զեկույցները որոշ տեղերում, ինքը անընդհատ ուզում էր ընդգծել, որ խոսքը գնում է և բոլոր փախստականների մասին, Թոմաս դե Վահալը միջև անգամ հատուկ դա բացատրել է, որ երբ որ ասում են վերադարձ, խոսքը գնում է բոլորի մասին, բայց Թոմաս դե Վահալը շատ տեղին ու խորամանկորեն ասում է, հասկանալի է, որ շատերը չեն ուզել գնալ, այսինքն դա պարտադիր չի լինելու, այդ դեպքում նրանց պետք է փոխհատուցվի, էլի մի խորամանկ ծուղակ է, այսինքն մեզ բոլորից պարզ է, որ ադրբեջանցիներին կարելի է և կազմակերպել և որ իրենք չգիտենք ով արդեն ապրում էր ենտեղ, թե չի ապրում, դե փաստաթղթերը կանեն ու նրանք սիրով կգան նորից, այսպես ասած, աննեքսիա անելու մտքով, հայերը վերին աստիճանի պրագմատիկ և ստապ լինելով, հասկանալի է, չեն գնալու այնտեղ, որտեղ մի օրվա մեջ Կարեն Պետրոսյան են սպանում, որտեղ Բուդապեշտում մարդասպանին բերում են, հերոսացնում են, այսինքն հասկանալի է, որ չկա, ուրեմն կստացվի, կներեք, ուրեմն կստացվի, որ Ադրբեջանը ուզում է վերադարձնի տարածքները, իսկ հայերին կարող են տալ գումարային կոմպենսացիա, այսինքն դա վաճառք է իմ հայրենիքի, Ադրբեջանը, այն սովետական Ադրբեջանի տարածքը բազմաթիվ 500,000 հայի համար դա հայրենիք է, պատմական հայրենիք է, խոսքը գնում է բազմաթիվ, Շեմախա լինի, լինի Գարդմանք, լինի Գանձակ և այլն, այսինքն մենք պետք է հասկանանք, որ ստեղ կան շատ խորը, շատ խորքային խնդիր։ Տիկին Ալավերդյան, այսինքն փոխհատուցումը երկու կողմի համար համարժեք պետք է լինի։ Ոչ, գումարային չէ, ուղղակի ձևը, եթե փոխհատուցում է, ուրեմն փոխհատուցում է, բայց պարտադիր չէ, օրինակի համար, կարող է պատահի Ադրբեջանը մի մեխանիզմ մշակի, որ նա վերադառնալով և այդտեղում իր տունը վերականգնելով և Հայաստանը կարող է, Հայաստանը կլինի, թե կկարողանա նա բերի այդ դարձնի մասնակից այդ գործընթացի Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունը լինի, նրանք կարող են ևս դնել սիմետրիկ կամ ասիմետրիկ պահանջներ։ Լավ, խնդրեմ, եթե կա։ Չէ, չէ, նախադեպայինը այն առումով, որ դիտարկվում է, բայց ինչու տարբեր ժամանակ են, չէ տվել Ջրագովն ու Սարգսյանը իրենց գործերը, ինչու այդպես, ես միջև անգամ այստեղ մեխանիզմ եմ տեսնում, որ եթե մեկը տվել է, պետք է մյուսն էլ տա, որովհետև իրանք դիտարկվում է մեկ կոնֆլիկտի շուրջ, այդպես էլ կոչում է ովը Նագորնո Ղարաբաղ, այսինքն երկու ճանաչված պետություններ են ճանաչում որպես սուբյեկտ, որոնք ունեն կոնֆլիկտ, բախում ունեն մեկ տարածաշրջանի նկատմամբ, այսինքն դա է նախադեպ, այն ինչ որ ես ասում եմ նախադեպը, վերաբերվելու է այստեղին, որովհետև Թուրքիա, Կիպրոս և Կիպրոսի հունական հանրապետություն, դա այլ նախադեպ է, ու այնտեղ ոչ մի պատճառահետևանքային, այլև սյուժեն շատ տարբեր է լինում, կրկնում եմ, այնտեղ ապացուցված է և փաստաթղթեր կան, և երբ որ մենք ասում ենք Թուրքիային չեն ընդունում Եվրամիություն, որովհետև ցեղասպանությունը իրոք այդ պատճառը կա, բայց այնտեղ կա և այդ պայմանը, որ օկուպացրել է ինքը Հյուսիսային Կիպրոսը,
Այսինքն կրկնում եմ, այդպիսի փաստաթուղթ կամ նյութ չկա Հայաստանի մասին, ամեն անգամ շատ խորամանկորեն կամ ամենատարբեր ձևերով եւ այս որ այստեղ գրված է վերահսկվող, դրա ապացույցն է եւ կրկնում եմ Ադրբեջանի գործնեությունը, որը որ այս տարիների ընթացքում եղել է ապացուցելու համար եւ ստանալ որևէ միացյանից մեկ որոշում, որ Հայաստանը օկուպացրել է, առայժմ չեն հասել իրենց նպատակին, չնայած այդ ուղղությամբ դեռ աշխատելու են։ Շատ լավ, շնորհակալ եմ, եթե չկան այլ հարցեր, ես մեկ հարց ունեմ, Տիկին Ալավերդյան, հաշվի առնելով լարվածությունը, որ կա հայ-ադրբեջանական սահմանի եւ բանակցային գործընթացը, որ շարունակվում է տարիների վեր, ինչպես եք տեսնում մեկ տարվա ընթացքում այդ մեխանիզմների մշակման գործընթացը, հաշվի առնելով քաղաքական հարաբերությունները Ադրբեջանի հետ։ Տեսեք, հենց միեդի դերակատարությունը շատ հզոր է այդ հարցում, նա չի նայում եւ չի էլ վերցնում իր վրա պետությունների լինի ճանաչված, թե չճանաչված պետությունների միջև հարաբերությունները շտկելու։ Նա նայում է ամեն մեկ անձ, մարդ, էակը նրա խնդիրներով, այսինքն ուզում է լարված լինի, ուզում է լարված չլինի, ինքը տեսնում է, որ հակարակը դա շատ կարևոր թեզ է, որ ուզում է պատերազմ լինի, ուզում է պատերազմ չլինի, խաղաղ բնակչության հանդեպ պետությունները ունեն իրենց պարտավորություններն ու պարտականությունները, սա է կոնցեպտը։ Շնորհակալ եմ, ես հիշեցնեմ մեր գործընկերներին, որ այսօր մեդիա կենտրոնում պատերազմի և խաղաղության լուսաբանման ինստիտուտի, Հայաստանյան գրասենյակի և հանրային լրագրության ակումբի մեդիա կենտրոն նախագծի հետ համատեղ կազմակերպվեց քննարկում, ինչ հետևանքներ կունենա Հայաստանի և Ադրբեջանի փախստականների գործերով միեդի վճիռը, և մեր բանախոսներն էին ընդդեմ իրավական կամայականությունների ՀԿ-ի գործադիր տնօրեն, մարդու իրավունքների առաջին պաշտպան Լարիսա Ալավերդյանը և Վլադիմիր Սարգսյանի որդին Մինա Սարգսյանը։ Շնորհակալություն մասնակցության համար, հաջողություն։